Իսկ այսօր ինչ ենք անելու։ Միանգամից անելու ենք 7-ը, 40-ը եւ Որ էս բորշը եփել ա, թող ինքն էլ ուտի։ Հիմա ի՞նչ եք անելու ձեր դասարանի Առնոյի հետ։ Այսինքն, Դե որ խավար բզիկություն ա արել, էլի։ Ես պետք է մաքրեմ եւ ջինջ պահեմ իմ մարդ անունը։ ես հասկանում եմ, որ Առնոն սխալ բան է արել, բայց էս սենց պետք չի անել։ Երեկվա խայտառակությանս համար քեզ չեմ ներել։ Սիրում եմ քեզ, հայոց լեզու, մայրիկիս պես անուշ ես դու։ Հենց նոր դու նոր գիտապտույտի թեմա բացեցիր։ Մարդիկ, նախքան իրական հայելիների ստեղծումը, իրենց արտացոլանքը տեսնելու համար օգտագործել են ջրի մակերեսը, օրինակ, գետերի մոտ։ Դու վաղը գնում ես դպրոց ու նենց ես անում, որ Առնոն էլ չի ուզում, որ դու լինես Առնո։ Լսում եմ ձեզ, Մարինա Ռոբերտովնա։ Տիկին Սոնա, Առնոն ասեց, որ գալիս ա տուն, զանգել եմ իմանամ ոնց եք։ Ասեց, որ դուք ձեզ լավ չեք զգում։ Լիովի։ Գիտունոյիդ 2, Կիրակի օրը, Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին եւ ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր եւ վայելիր լավագույնը։